Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մեկ կարճատև պա, որից մեզ կմիանան մեզ վերահեռարձակող լրատվամիջոցները, այս պահին արդեն ավանդույթ է դարձել, որ մեր Facebook-յան ուղի եթերը զուգահեռ վերահեռարձակում է 168.am լրատվական կայքի YouTube-յան ալիքը, իսկ հետագայում տեսանյութերը հեռարձակում են նաև մի շարք այլ առաջատար լրատվամիջոցներ, ինչի համար ես հայտնում եմ իմ խորի շնորհակալությունը, որովհետև հատկապես նրանց միջոցով է, որ այս տեսանյութերի թեմատիկ զրույցների մեր դիտողականությունը շատ ավելի մեծ է լինում և հասանելի լինում տասնյակ հազարավոր մարդկանց։ Ուրեմն այսօրվա մեր թեմատիկ զրույցը ես վերնագրել եմ անսահման դավաճանության սահմանային հարցերը։ Այս թեմայով ես ըստ էության այս խնդրին առնչվող թեմայով երկու թեմատիկ զրույց ես ունեցել եմ, մեկը 2023 թվականի փետրվարի 15-ին, կոչվել է հայրենիքի ճշտված գողն ու չճշտված սահմանները, մյուսը անկլավներ, իրավական, ռազմական, տնտեսական, քաղաքական, դիվանագիտական ասպեկտներ, որի մասին ես խոսել եմ 2023 թվականի մայիսի 27-ին։ Հիմա, քանի որ այս խնդիրը շարունակում է մնալ արդիական և նոր զարգացումներ են դրա շուրջ տեղ ունենում, ես դրա համար որոշեցի ոնց որ համադրել նաև այս երկու թեմատիկ ուղղությունները, այսինքն սահմանային խնդիրներ և այսպես կոչված անկլավներ ժամանակակից լույսի ներքո, այսինքն վերջին մի քանի ամիսների, օրերի, զարգացումների լույսի ներքո, որովհետև հուլիսի 25-ի մամուլի ասուլիսի ժամանակ հայրենիքի գողը կրկին անդրադարձավ այս թեմային և հանդես եկավ մի շարք նոր վտանգավոր թեզերով։ Ուրեմն այսօր նաև պարզդարձավ մի այլ թատերական ներկայացման մասին, մի խայտառակության, որ Երևանից ըստ էության ամբողջ իշխանական համակարգը խոսում է 360 տոննա մարդասիրական հումանիտար բեռ Արցախ տեղափոխելու մասին, անկեղծ ասած ես տպավորությունն էի, որ սա լուրջ է և ասենք պայմանավորվածություններ ունեն, մանավանդ որ Մոսկվայում հանդիպել էին արտաքին գործերի նախարարները և տպավորությունն էի, որ ինչ-որ մի դիվանագիտական հաջողություն կա փաստորեն, որ պայմանավորվածություն են ձեռք բերվել, հակառակ պարագայում դրանից ամիջապես հետո կառավարությունում փոխ վարչապետի գլխավորությամբ աշխատանքային նիստ, արտգործնախարարությունում հանդիպում, բոլոր դեսպաններին հրավիրեցին արտաքին գործերի նախարարություն, իջացրեցին ԱԳՆ-ի բակից, այդ բեռնատարները շարժվեցին, բոլոր դեսպանները նկարեցին ու պարզվեց, որ դա հասանելի է մինչև Գորիս, այսինքն այդ մեքենաները գնացել են, կանգնել են Գորիսում և ադրբեջանական կողմից արդեն կան հայտարարություններ, որից պարզ է դառնում, որ այդ բեռները Ստեփանակերտ չեն հասնելու։ Հիմա հարց առաջանում, ասենք այդ ներկայացման իմաստը ո՞րն է, այսինքն եթե դուք չեք պայմանավորվել, պայմանավորվածություն չունեք, ոչ մի բան հարց չեք լուծել, այսքան բեռն չեք հավաքել, 20 մեքենան չեք ստիծնդեք շում, ես ինչ իմաստ ունի, դրա արածը ո՞րն է, ես մարդ անկեղծ ասած տենց է չեմ հասկանում, սրանք ինչ են անում, գնացել են ասում են սպասում ենք ռուսական խաղապահների որոշմանը, բայց այդ ռուսական խաղապահների մասին նոր իմացեք, բայց ասենք Երևանի շարժվելուց առաջ ասենք դժվար է մի հատ խոսել ռուսական խաղապահ զորամիավորման հրամանատարի հետ, պարզել նրանք համաձայնություն ձեռք բերեն Ադրբեջանի հետ թե չէ, տվյալները մեքենաների վարորդների պիտի տակ, որ ասեմ ես չգիտեմ, ես ներկայացում այդ Էդմոն Մարուկյանը, բանով ես դրա կազմակերպման իմաստը ո՞րն է, բայց պարզ է, որ այդ խնդիրները ուղիղ կապ ունեն մեզ այսօրվա թեմայի հետ, որովհետև դա ո՞ր պահից առաջացել, ո՞ր պահին, որ Հայաստանի ղեկավարը, դեռևս ոչ պետությունը, ճանաչել է, որ Գորիսում ավարտվում է Հայաստանի պետական սահմանը,
Ադրբեջանցիներն էլ ասում են, բայց եթե ձեր սահմանը ավարտում ես, սկսում մեր երկրի սահմանը տեղադրել ես սահմանային անցակետ։ Եվ ասում են, այս սահմանային անցակետով տեղաշարժ կարա լինի ընդհանուր հիմունքներով, ոնց որ ասենք մյուս բոլոր սահմանային անցակետերից։ Եթե դուք դա չեք ընդունում, չեք ուզում, ուրեմն ձեր հայտարարությունները ուրիշ բանի մասին պետքա լիներ։ Իսկ ինչպես են որոշվում պետությունների սահմանները։ Դրա համար գոյություն ունեն իրավական հիմքեր։ Այսինքն պետությունները երբ որ ստեղծվում են, դրանք ստեղծում են ինչ որ մի իրավական ակտով։ Այսինքն օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմը, առաջին համաշխարհային պատերազմը ավարտվել է, եւ այդ պատերազմի արդյունքներով նոր պետություններ են կազմավորվել։ Այսինքն իրավական ակտեր են ընդունվել, որով ճանաչվել է նոր պետությունների գոյությունը։ Դրանից հետո, պետությունների ճանաչումից հետո, սկսում է միջազգային պայմանագրերով հարևան պետությունների հետ հստակեցնել պետությունների սահմանները։ Եվ դրանք պետությունները հաստատում են օրենքով, դրանից հետո իրականացնում են սահմանների դելիմիտացիա, դեմարկացիա, սահմանների նկարագրություն, պետական սահմանի պահպանություն և սահմանտեղադրում են սահմանային անցակետեր, որ հնարավոր լինի մի սահմանային անցակետով անցնել գնալ մեկ այլ երկիր։ Սա է ամբողջ աշխարհում ընդունված ձևը։ Սա Հայաստան առաջին պետությունը չի, ոչ էլ Ադրբեջանը։ Հիմա ո՞նց է ստեղծվել մեր պետությունները և ո՞նց է որոշվել դրա սահմանները։ Հայաստանի Հանրապետությունը, Ադրբեջանի Հանրապետությունը, Վրաստանի Հանրապետությունը, դրանք պետություններ են, որոնք ստեղծվել են խորհրդային միության փլուզումից հետո, փլուզման այդ ժամանակաշրջանում։ Եվ ահա իրավական հիմքերը մեր պետության ստեղծման որն է։ 1990 թվականի օգոստոսի 23-ին Հայաստանի Գերագույն Խորհուրդը հռչակումա, որը միաժամանակ հանդիսանում էր 12-րդ գումարման ՀԽՍՀ Գերագույն Խորհուրդը, հրճակում է անկախության գործընթաց, այսինքն անկախ պետություն ստեղծելու գործընթաց։ Եվ դրա հիմքում, այսինքն անկախության հրճակագիրը, որով ընդունվել է եւ սկսվել է այդ գործընթացը, դրա հիմքում դրվել է 1989 թվականի հայկական ԽՍՀ Գերագույն Խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշումը 1989 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման մասին։ Այսինքն ասում է, հիմք ընդունելով այդ որոշումը հայտարարվում է անկախ պետություն ստեղծելու գործընթացի մասին, որի շրջանակներում նաև անցկացվում է անկախության հանրաքվեր, ժողովուրդը տալիս է նաև իր համաձայնությունը և Հայաստանը հռչակում է իբրև անկախ պետություն։ Եվ ահա այս եղանակով հռչակված անկախ Հայաստանի Հանրապետությունը միջազգայինորեն ճանաչվել է, դարձել է ՄԱԿ-ի անդամ, դարձել է այլ միջազգային կազմակերպությունների անդամ, ճանաչվել է այլ պետությունների կողմից, որոնց հետ հաստատվել են դիվանագիտական հարաբերություններ եւ այլն։ Սա մեր երկրի պատմությունն է։ Ադրբեջանը որպես պետություն, երբ որ ստեղծվել է, ինքը նույնպես ունեցել է իր անկախության ստեղծման գործընթացը, իր հռչակագիրը, իր իրավական ակտերը։ Եվ դրանցով ինքը ասում է Ադրբեջանը, որ ինքը որպես պետություն ձևավորվում է որպես 1918-1920 թվականների մուսաֆատական Ադրբեջանի իրավահաջորդ։ Այսինքն Հայաստանը չի ընդունում, որ ինքը 18-ից 20 թվերի Հայաստանի Հանրապետության իրավահաջորդ է։ Մեր անկախության հռչակագրում ասում է, շարունակելով 18-ից 20 թվականների Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ավանդույթները միայն հրճակում ենք անկախ պետություն, բայց Ադրբեջանի Հանրապետություն, ասում եմ, մենք ընդունում ենք 18-ից 20 թվականի Ադրբեջանի պետության շարունակությունը եւ ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը նոր ստեղծված Ադրբեջանի Հանրապետությունը համարում է որպես ապօրինի կազմավորում եւ չի ընդունում դրա իրավազորությունը, նրա իրավահաջորդը չի հանդես։ Այսինքն ոչ Հայաստանն է դառնում հայկական ԽՍՀ-ի իրավահաջորդը, ոչ Ադրբեջանն է հանդիսանում ադրբեջանական ԽՍՀ-ի իրավահաջորդը,
Ադրբեջանը իրեն իրավաճորդը համարում 18-ից 20 թվականների Ադրբեջանին է, Հայաստանը դրա իրավաճորդը չի, ասում է ես նոր պետություն եմ։ Չկա խորհրդային պետությունը, ստեղծում ենք նոր պետություն։ Հիմա ի՞նչ է նշանակում, որ ես նոր պետությունը, երկու պետությունները պետք է իրար հետ ունենային միջազգային պայմանագիր իրենց սահմանների վերաբերյալ։ Բացի դրանից, որ այդ երկու պետությունները միմյանց հետ նման պայմանագիր չեն կնքել, պարզվում է, որ նաև նրանց մեջ առաջացել է հակամարտություն, որովհետև Ադրբեջանն ասում է, Լեռնային Ղարաբաղը չի կարա միավորվի Հայաստանին։ Իսկ ամբողջ աշխարհը ստերության ընդունել է անկախության հռչակագրով Հայաստանի գոյությունը, մի քանի պետություններ չեն ընդունել, այդ թվում Ադրբեջանի Հանրապետությունը, չի ընդունել, ասենք, Պակիստանը, Սաուդյան Արաբիան, դրանք մինչ օրս չեն ճանաչել Հայաստանի Հանրապետության անկախությունը, այսինքն, եթե դու Ղարաբաղի վերամիավորում ես պետություն ստեղծում, մենք դες չենք ճանաչում, բայց աշխարհի մնացած բոլոր պետությունները, այդ թվում Թուրքիան, ճանաչել է Հայաստանին, այդ ձևով ստեղծված Հայաստանի պետության գոյությունը եւ նաեւ միջազգային կազմակերպությունները։ Եվ հիմա եկել է, որ պիտի սահմաններ հստակեցվի։ Հիմա նայենք, որ պետությունների հետ Հայաստան ունի սահմաններ եւ ինչ իրավական խնդիրներ, ռեժիմներ գոյություն ունեն։ Իրան, Իրանի հետ մենք ունենք մոտավորապես 47 կիլոմետր ցամաքային սահման Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում, Մեղրու տարածաշրջանում, Մեղրի խոշորացված համայնքով ամբողջությամբ։ Ուրեմն այդ սահմանը մինչև անկախությունը եղել է խորհրդային միության եւ Իրանի Իսլամական Հանրապետության սահման, դա հստակ սահմանազատված է եղել, սահմանային անցակետեր են, անցակետ է եղել, սահմանը հստակ իր նկարագրությունն է ունեցել եւ մինչ օրս վերահսկվում է Ռուսաստանի, իսկ սահմանային պահպանությունը իրականացնում է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության, այսինքն ՖՍԲ-ի սահմանապահ զորքերի միջոցով։ Իսկ Ռուսաստանը նախկին խորհրդային միության իրավահաջորդն է, այսինքն դա նախկին ԽՍՀՄ սահմանն է, որի պահպանությունը մինչ օրս իրականացնում է նախկին ԽՍՀՄ-ի իրավահաջորդ Ռուսաստանը, Հայաստանի հայկական իհարկե հայ զինծառայողների հետ միասին, բայց պաշտոնապես Ռուսաստանն է իրականացնում սահմանի այդ հատվածի պահպանությունը։ Նույնը Թուրքիայի հետ, Թուրքիայի եւ Հայաստանի սահմանը նախկին ԽՍՀՄ-ի եւ Թուրքիայի սահմանն է, որը նույնպես կա հստակ նկարագրված այդ սահմանը, սահմանային այդ տարբերանշաններ ամեն ինչը դրված է, շալարերը անցկացված են, անցակետը կա, չի գործում, որտեղ փակասահմանը պահպանությունը իրականացնում է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ զորքերը։ Հիմա եկանք խորհրդային նախկին հանրապետություններ՝ Վրաստան եւ Հայաստան, Ադրբեջան։ Վրաստանի հետ մեր սահմանի սահմանազատման նպատակով ստեղծվել է առանձին հանձնաժողով, որը իրականացնում է հայ-վրացական սահմանի դելիմիտացիան։ Այդ հանձնաժողովը մինչ օրս իր աշխատանքները չի ավարտել, որովհետև այնտեղ մոտավորապես 9 կիլոմետր հատվածում կա սահմանային վեճ, եթե չեմ սխալվում, մոտավորապես հետևյալ բովանդակության, որ նկարագրության մեջ ասում է, որ սահմանը անցնում է անտառի վերին հատվածով, հիմա այդ անտառը հատում է իրականացվել, անտառը ավելի խորք է եկել, մերոնք ասում են, որ այն հին անտառի վերին հատվածով պիտի գնա, վերացիներն ասում են, չէ, սենց է գրած, ուրեմն ավելի խորք պետք է մտնի, դա մոտ մի 9 կիլոմետր հատված կա, որ դեռ վեճ գոյություն ունի, բայց դա տենց շատ առանձնապես սուր չի, հակադրությունը ստեղության գոյություն չունի, որովհետև բարեկամ երկրներ ենք մենք Վրաստանի հետ եւ այտեն սուր խնդիրներ սահմանային վեճ, որպես այդպեսին գոյություն չունի, մնում է ուղղակի հստակություն մտցնի սահմանի այդ հատվածում։ Ադրբեջանի հետ մենք ունենք ամբողջությամբ չլուծված խնդիր, որովհետև գրեթե ամբողջ սահմանային երկայնքով մենք ունենք ոչ հստակ մոտեցում, նախկին խորհրդային հանրապետությունները եղել, որոնց իրավազորությունը ոչ Հայաստանն է ճանաչում, ոչ Ադրբեջանը, եւ նրանց միջև առաջացել է սահմանային վեճ։ Հիմա որոնք են դրա իրավական հիմքերը, այսինքն ոնց պիտի լուծվի այդ խնդիրը։ Ասացի, առաջին ամենակարևոր իրավական հիմքը դա հռչակագիրն է Հայաստանի անկախության մասին։
Երկրորդը դա Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է, որտեղ ասում է 205 հոդված վերպետական միջազգային կազմակերպություններին, Հայաստանի Հանրապետության անդամակցության եւ տարածքի փոփոխության հարցերով հանրակրվել է, ասում է որ Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխության վերաբերյալ հարցերը լուծվում են բացառապես հանրակրվելների միջոցով։ Մյուս կարևոր իրավական փաստաթուղթը, որ կարգավորում այդ հարաբերությունները, դա պետական սահմանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքն է։ Այդ օրենքի առաջին հոդված ասում է. Պետական սահմանը որոշվում է Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերով եւ Հայաստանի Հանրապետության օրենքով։ Այսինքն պետք է ամեն երկրի հետ Հայաստան Վրաստան կնքված լինի միջպետական պայմանագիր Վրաստանի հետ մեր սահմանը որոշելու համար։ Ադրբեջանի հետ պիտի կնքվի միջպետական պայմանագիր սահմանը որոշելու համար։ Սա օրենքի պահանջ է, դա առանձին օրենք կա պետական սահմանի մասին։ Եվ այնտեղ սկզբունքներ են սահմանվում։ Դա սահմանի ինչպես է իրականացում տեղորոշումը եւ փոփոխումը։ Պետական սահմանի տեղորոշումն ու փոփոխումը կատարվում է Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերով եւ Հայաստանի Հանրապետության օրենքով։ Այսինքն բոլոր այս տիպի հարաբերությունները սահմանի հետ կապված։ Պետք է լուծվեն օրենքով կամ օրենքին հավասար իրավաբանական ուժ ունեցող միջազգային պայմանագրերով։ Ինչ վերաբերում է Արցախի Հանրապետությանը, Արցախի Հանրապետության սահմանադրության 175 հոդվածը սահմանում է Արցախի Հանրապետության իրավազորության սահմանները, մինչև Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնումը եւ սահմանների ճշգրտումը, հանրային իշխանությունը իրականացնում է այն տարածքում, որը փաստացի գտնվում է Արցախի Հանրապետության իրավազորության ներքո։ Այսինքն, ինչ է սա նշանակում, ընդհանուր ամփոփումը, որ եթե պետությունը այլ պետության հետ չունի միջազգային պայմանագիր իր սահմանները որոշելու, ինչպես չունեն հիմա Հայաստանն ու Ադրբեջանը, նշանակում է, որ պետական սահմանը դա այն տարածքն է, որը գտնվում է տվյալ պետության զինված ուժերի վերահսկողության եւ պահպանության ներքո։ Այսինքն տվյալ պետությունը փաստացի վերահսկողություն եւ իշխանություն ունի այդ տարածքի նկատմամբ, դա այդ պետության սահմանն է։ Այսինքն մինչեւ 44 օրյա պատերազմը Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, որի մի մասն էր կազմում փաստացի նաեւ Արցախի պաշտպանության բանակը, ինչ տարածք որ վերահսկում է, դա Հայաստանի Հանրապետության սահմանն է։ Եթե դա այդպես չի, ուրեմն պետք է կնքվեր Ադրբեջանի հետ պայմանագիր, որ դա որոշվեր, եւ այդ ըստ էության բանակցության գործընթացը Լեռնային Ղարաբաղի խնդրի նաեւ դրա մասին է եղել, որ ճշտեն պետության սահմանները։ Հիմա պատերազմից հետո հերիք չի, որ այս դավաճանների, այս հայրենիքի գողերի պատճառով մենք կորցել ենք մեր վերահսկողությունը մեր հայրենիքի մի զգալի հատվածի նկատմամբ, ընդ որում ոչ միայն ռազմական գործողությունների հետևանքով, այլ նաև ստորագրված կապիտուլյացիոն հայտարարության հետևանքով։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանին ավելի շատ տարածքներ հանձնել է, քան ադրբեջանցիները զավթել են ռազմական գործողությունների հետևանքով, ընդ որում հանձնել է իրենց նշանակությամբ ավելի կարևոր տարածքներ, քան Ադրբեջանը զավթել է ռազմական գործողությունների հետևանքով։ Ասենք օրինակ Քյալբաջարի կամ Լաչինի շրջանը, որտեղից հետո նրանք հիմա հարձակում են Ջերմուկի վրա, Վարդենիսի վրա, Գորիսի, Սիսյանի, Կապանի, դրանք հանձնվել են, դրանք ադրբեջանցիները չեն նվաճել այդ տարածքները, դա Նիկոլ Փաշինյանն է հանձնել։ Հիմա հարց է, մեր սահմանադրությունն էլ ասում է դա կարող է լինել միայն հանրակրվեի միջոցով, իսկ քրեական օրենսգրքում Հայաստանի հիմիկվա գործող ասում է, որ պետության տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության դեմ գործողությունները, դրանք ծանր քրեական անձնագործություններ են, որոնց համար նախատեսված է շատ ծանր պատիժներ։ Պաստորը ասում է, այս հանցագործը շարունակում է մնալ ազատության մեջ ամենավտանգավոր հանցագործներից մեկը եւ գործում է նոր հանցանքներ։ Տեսեք ինչ ասում նա։ Ասում է, մեր երկրի տարածքը 29840 քառակուսի կիլոմետր է,
Ադրբեջանի տարածքն էլ 86,640 կիլոմետրը։ Հետո լրագրողի հարցին պատասխան դեռ անցած մամուլի ասուլիսից, ասում է, որ այդ տարածքի մեջ մտնում է նաև Արցախը եւ անկլավները։ Գներեք, իսկ դրանից հետո Երևա մամուլի ասուլիսում ասում է, որ Հայաստանի քաղաքացիները չգիտեն, եւ մենք դեռ պետք է նոր հստակեցնենք, թե 29,840 կիլոմետրի մեջ ինչն է մտնում։ Ասում է, Հայաստանի քաղաքացիները դեռ չգիտեն, օրինակ, Գորիսը մտնում է դրա մեջ, թե չէ։ Կապանը մտնում է, թե չէ։ Տավուշի մարզը մտնում է այդ 29,800 մեջ, թե չէ։ Ես ուզում եմ հասկանամ, ասենք հիմա ինձ լսում են Հայաստանի քաղաքացիներ։ Մի քաղաքացի կա Հայաստանի, Նիկոլ Փաշինյանից բացի, որ մտածում է, որ Հայաստանի տարածքի մեջ Գորիսը չի մտնում։ Կամ Կապանը չի մտնում։ Մտես քաղաքացի կա արդյոք, եղել է երբևէ, որը մտածում է, որ իր համար վիճելի է, ասենք օրինակ Կապանը տենց Հայաստանն է, թե չէ։ Ասենք դες բան, ով այդ քաղաքացին էլի, Իրանից բացի։ Կամ Տավուշի մարզը, հասկանում եք սա ինչն է ասում։ Սա արդեն հստակ աշխարհագրորեն շրջանառության մեջ է դնում այն տարածքները, բնակավայրերը, հասցեները, որոնք ինքը հանձնելու է Ադրբեջանին։ Որովհետև Գորիսն ու Կապանը դա այն տարածքներն է, որը Ադրբեջանը համարում է Զանգեզուրի միջանցք, որտեղով պետք է անցնի իրաց ցամաքային ավտոմոբիլային ճանապարհները Ադրբեջանը Նախիջևանի հետ կապող։ Սա դա է ասում։ Որ ասում է, Տավուշի մարզը չգիտենք Հայաստանն է, թե չէ։ Ինքը գիտի ինչ ասում։ Ինքը պայմանավոր մնում է մենք հասկանանք։ Ես արդեն հասկացել եմ, կարծում եմ շատերն են հասկացել, շատ շատերը։ Որովհետև այդ 8 անկլավները, որի մասին 1 օր առաջ այդ իր ասուլիսից Շուշիում խոսել էր Իլհամ Ալիևը, ասում է, 8 անկլավ կա Հայաստանի տարածքում։ Այդ 8-ից 7-ը գտնվում է Տավուշի մարզում։ Եվ այդ 7 անկլավները Ադրբեջանին հանձնել նշանակում Ադրբեջանին ամբողջությամբ հանձնել Տավուշի մարզը, որովհետև դրանք տարածքներ են, որոնցով անցնում է Երևանը Թբիլիսին կապող միջպետական ավտոճանապարհ։ Եվ տարբեր հատվածներից այդ կղզյակները զավթելով Ադրբեջանը պարզ է նաև հուսալի ցամաքային կապ ստեղծելու դրանց հետ, եւ փաստացի իր հսկողության տակ եւ իր զենքի հսկողության տակ առնելու նաեւ մյուս բնակավայրերը Տավուշի մարզի։ Եվ վերջ, կորցնում ենք մենք Տավուշի մարզը եւ այս մարդը ասել է դրա մասին։ Եվ մեր հասարակությունը դեռևս համերաշխ ապրում, այսինքն երեկոյան մենք մեր տանն ենք, ես խոսում եմ, դուք լսում եք, մի ուրիշը կարող է հեռուստացույցը նայեմ, ուրիշը չգիտեմ խնջույք է իրաց տանը եւ այլն։ Բայց հանձնվում է մեր հայրենիքը։ Եվ ով է սրան տվել այդ իրավունքը։ Մեր երկրի համագործակցությամբ ասում եմ, դա միայն հանրակրվեով կարող լինի այդ կարգի փոփոխությունները։ Միջազգային պայմանագրերով կարող են լինել դա, օրենքներով կարող են, չկա, կա մի մարդ, մի կիսագրագետ, անդասիրակ, նստել է խոսում, ասում է, ես տալիս եմ, սենց ես տենց եմ մտածում, բան հիմա հասկացություն են, մենք կադաստրի վկայական չունենք։ Ես ուզում եմ ասեմ, աշխարհում այդ ո՞ր երկիրն է, որ ունի կադաստրի վկայական։ Ասենք ինքը եթե ասում է, որ Հայաստանը կադաստրի վկայական չունի, նշանակում է կա գոնե մի երկիր, որ ունի կադաստրի վկայական։ Ասենք կարելի է, որ իրանք մեզ ցույց տան, ասեն, թե դա ո՞ր երկիրն է եւ ո՞րն է իրանք կադաստրի վկայականը։ Ասենք այդ հիմարությունները ասելուց առաջ է տանում իր պարտվողական դավաճանական ծրագրերը։ Իսկ ինքը չի Հայաստանը հանձնում ադրբեջանցիներին, որովհետև դա իր իշխանությունը իր կարծիքով պահելու հիմնական միջոցն է։ Առանց հասկանալու, սակայն, որ Ալիև իրան դատելու է իր այսօրվա հայտարարությունների համար։ Նայեք, տեսեք, դա ասում է, որ Արցախ Ադրբեջանի կազմում այդ հոկտեմբերի 6-ի հայտարարությունը հղում է անում Ալմատայի հրճակագրի։ Ալմատայի հրճակագիրը ընդունվել է 91 թվականին։ Այսինքն նա ոչ թե ասում է, որ ես այսօր պարտվելով պատերազմում, լինելով թույլ, տկար եւ այլն,
Ընդունում եմ այս սահմանները, կնքում եմ միջազգային պայմանագիր այսօրվա դրությամբ Ադրբեջանի հետ, այսինքն Հայաստանի եւ Ադրբեջանի միջազգային պայմանագիր, որ այս օրվա դրությամբ, ենթադրենք 2023 թվականի օգոստոսի 1-ի դրությամբ։ Ոչ։ Նա ասում է, Արցախ Ադրբեջանի կազմում ա եղել 91 թվականից Ալմատայի հռչակագրից։ Այդ դեպքում հարց առաջանում։ Ադրբեջանը ինչի՞ չի վերահսկողություն ունեցել իր տարածքի նկատմամբ։ Որովհետև մի ուրիշ պետություն ստենց ա ստացվում իր ասելուց, զավթել ա, ո՞վ այդ պետությունը։ Հայաստանը։ Բայց ինքը ունի Ալիևին այդ հարցի պատասխանը, թե իր որդին 2018 թվականին ինչի ա ծառայել Արցախի պաշտպանության բանակում, եթե 91 թվականից այդ տարածքները ադրբեջանական տարածքներ են։ Ինչի ա ինքը 2020 թվականի հոկտեմբերի 6-ին գտնվել Ստեփանակերտ պաշտպանության բանակի հրամանատարաշտաբային կետում և մասնակցել ռազմական գործողության պլանավորմանը Ադրբեջանի դեմ, եթե Ստեփանակերտը ըստ 91 թվականի Ալմատայի հռչակագրի Ադրբեջանա։ Նշանակում է ինքը իր հայտարարություններով դառնում է ռազմական հանցագործ։ Եվ հիմա այդ Հռոմի ստատուտը Հաագայի միջազգային քրեական դատանի սահմանադրական դատանն ասում է, որ համապատասխանում է սահմանադրությանը, որպեսզի ազգային ժողովները ասում է պատրաստ են վավերացնել։ Իրանց հիմար խելքով, իրանց կարծիքով դառնում են Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մուտքը Հայաստան սահմանափակելու կամ Հայաստանում նրան ուրեմն ձերբակալելու հեռանկարից ելնելով, որովհետև այդ դատանը Պուտինին ձերբակալելու որոշում է կայացրել։ Առանց հասկանալով, որ այդ համաձայնագիրը վավերացրին, Հայաստանի գլխավոր դատախազը պիտի ձերբակալի Նիկոլ Փաշինյանին Ադրբեջանի պահանջով։ Եվ դա լինելու է։ Այսինքն հիմա Իլհամ Ալիևը սրան տանելու է բոլոր այս փաստաթղթերի ստորագրմանը, վավերացմանը, որի հաջորդ օրը, ասելով ընդունեցիր, չէ՞, ընդունեցիր ոչ թե այսօրվա իրողության, այլ 91 թվականի իրողության, եւ Հայաստանի ոչ միայն իրեն, բոլոր ժամանակների ղեկավարներին, բոլոր ժամանակների ազատամարտիկներին, բոլոր ժամանակների ոստիկաններին, զինվորականներին, ազգային անվտանգության ծառայողներին, դատախազներին, քննիչներին, հատուկ ծառայության բոլոր աշխատողներին, Արցախի ողջ բնակչությանը համարվելու են հանցագործներ, և կանգնեցնելու են դատանի առաջ։ Միգուցե Ալիևը նաև ասել է, չէ՞, միգուցե նաև համաներում կիրառի նրանցից որոշներին ների, ասենք նրանք, ովքեր որ ենթադրենք սովորեն ադրբեջաներենը կամ ադրբեջանական առոգանությամբ կերքեն ջու-ջու ջուջելարի երգը, ծնկաչոք, կարող է նրանց ների, մնացած բոլորին կդատեն։ Էդ է Նիկոլ Փաշինյանի հուլիսի 25-ի հայտարարությունների բովանդակությունը դրա մասին է։ Հիմա, երբ որ պիտի պետությունների միջև կնքվեն միջազգային պայմանագրեր սահմանները որոշելու համար, դա էլ ունի իր պատմությունը։ Դեռևս 1996 թվականի մայիսի 10-ին ընդունվել է վարչապետի որոշումը թիվ 272, որը կոչվում է Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանագծման և սահմանազատման հանձնաժողով ստեղծելու մասին, թիվ 272 որոշում, 96 թվականի մայիսի 10-ին։ Ինչու միայն Վրաստանի հետ, որովհետև Իրանի հետ մեր սահմանը սահմանագծված է սովետական օրենքներով, միջազգային պայմանագրերով, վրա նույնը Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ կա կոնֆլիկտ, միակ սահմանը, որը Հայաստանը կարող էր սահմանազատել, սահմանագծել, դա Վրաստանն է։ 96 թվին այդ որոշումը ստեղծվել է։ 2001 թվականին ընդունվել է վարչապետի նոր որոշում 16 նոյեմբերի 2020 թվական 763 որոշում, Հայաստանի Հանրապետության պետական սահմանի սահմանագծման և սահմանազատման հանձնաժողով ստեղծելու մասին, այսինքն ավելի ընդհանուր, ոչ միայն Վրաստան, այլ Վրաստան բառը նշված չի, որ ավելի ընդհանուր լինի, այդ հանձնաժողովի, դա ասեցի 2001 թվականի որոշումն է,
Ay voroşman meç Nikol Paşinyan'ı 2020 թվականի նոյեմբերի 16-ին ուշադրություն ամսաթվերին նոյեմբերի 9-ին ինքը ստորագրել է կապիտուլյացիայի հայտարարությունը 2020 թվականի դրանից մեկ շաբաթ հետո 2020 թվականի նոյեմբերի 16-ին ստորագրել է վարչապետի 763 որոշումը այդ հանձնաժողովի կազմում փոփոխություն կատարելու մասին եւ հանձնաժողովի նախագահը նշանակվել Արտակին գործերի այդ ժամանակվա փոխնախարար Արտակ Ապիտոնյանը։ Այստեղ միայն չի վերաբերում Վրաստանին, այլ ընդհանուրը։ Նաև ենթադրում է Ադրբեջանի, որտեղ 20 թվին է ստորագրել պատերազմից ավարտից 1 շաբաթ հետո։ Բայց չբավարարվել, այսինքն այդ որոշումը ունենալով հանդերձ 2022 թվականի մայիսի 22-ին Բրյուսելում հանդիպելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ Որոշում են ստեղծել նոր հանձնաժողով։ Երկուսն էլ եւ առանձին, այսինքն սրանից բացի, այս գործող հանձնաժողովից բացի, վարչապետի որոշմամբ 2022 թվականի մայիսի 23-ին Մհեր Գրիգորյանի նախագահությամբ, ուրեմն դա թիվ 570 գիծ ա որոշումն է, կոչվում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերի հանձնաժողով ստեղծելու մասին։ Նմանատիպ մի հանձնաժողով ստեղծվել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հրամանագրով, ադրբեջանական կողմից հանձնաժողովի նախագահը նշանակվել Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևը։ Իդեպ հետաքրքիր մի բան ես նկատեցի, որ Ադրբեջանի հանձնաժողովը կոչվում է Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողով, այսինքն հայկական կողմում կոչվում է պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերի հանձնաժողով, իսկ Ադրբեջանում միայն սահմանի սահմանազատման պետական հանձնաժողով։ Եվ այդ հանձնաժողովները, հանձնաժողովի նախագահները, Ինքը Մհեր Գրիգորյանը, որը ի դեպ ասեմ, մեր կառավարության ամենավտանգավոր արարածներից մեկն է։ Ամենավտանգավոր։ Այս մուսմուս գլուխը կախ, սուս կայացնում է ամենավտանգավոր որոշումները, ամենավտանգավոր գործընթացների գլխավոր դերակատարներից է։ Սա հանձնաժողովը ստեղծելու հաջորդ օրը, այսինքն մայիսի 23-ին ստեղծվել են հանձնաժողովները, մայիսի 24-ին Երասխում հայ-ադրբեջանական սահմանին հանդիպել է Շահին Մուստաֆաևի հետ։ Դրանից հետո կար ժամանակ անց հունիսի 6-ին հանդիպել են Մոսկվայում։ Տեղի ունեցել նաև երրորդ հանդիպում, որի մասին ես փորձեցի բաց աղբյուրներում տեղեկություն գտնել, չգտա, բայց վերջերս Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի Բրյուսելյան հանդիպումից մի քանի օր, 3 օր առաջ, հունիսի 12-ին Արտաքին գործերի նախարարությունը տեղեկատվություն է տարածում, որ Տավուշի մարզի եւ Ադրբեջանի Ղազախի շրջանի հատվածում տեղի ունեցել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի եւ Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևի 4-րդ հանդիպումը։ Ուրեմն սրանք չեն ասում, են հանձնաժողովներն են հանդիպել, բայց ոչ մի լուսանկար չկա, որ տենանք, ասենք, դա միայն Մհեր Գրիգորյանն ու Շահին Մուստաֆաևն են հանդիպել, թե նաև հանձնաժողովի մյուս անդամները, որտեղ հանձնաժողովը 12-13 անդամ ունի։ Ոչ մի լուսանկար, ոչ մի պաշտոնական հաղորդագրություն, հանձնաժողովների նիստերի ոչ մի արձանագրություն չկա։ Կա ընդամենը տեղեկատվություն, որ այդ հանձնաժողովները ոչ մի արդյունք չեն տվել եւ որևէ սկզբունքային հարցի շուրջ պայմանավորվածություն դեռևս չունեն։ Որն է սահմանազատման նպատակը։ Անցած տարի մայիսին դեռ դիմադրության շարժման հանրահավաքների ժամանակ ես ասում էի, որ սրանք ուզում են այս սահմանազատումը իրականացնել միայն Գորիսի հատվածում, Լաչինի Միջանցքի այդ 5 կիլոմետրանոց հատվածում, որպեսզի ասեն, այսքանը ճշտված է, փակեն սահմանը Հայաստանը Արցախին կապող։ Հիմա քանի որ իրենք արդեն այդ խնդիրը լուծել են այլ եղանակով, հոկտեմբերի 6-ի հայտարարությամբ, հետևաբար ամբողջ սահմանի սահմանազատում իրականացնելու անհրաժեշտություն չունեն։ Ավելին,
Նիկոլ Փաշտյանը, որ ասում է Հայաստանը 29800, Ադրբեջանը 86600, այդ միայն ինքն է ասում։ Վերջին մամուլի ասուլիսի ժամանակ լրագրողներից մեկը 24 News-ի, եթե չեմ սխալում, հարց տվեց։ Ասում է Ալիևը չի ասում այդ թվերի մասին։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է մի բան, որ Ալիևը նոր հավակնություններ ունի Հայաստանի տարածքների նկատմամբ։ Հետևաբար, եթե նա ճանաչի Հայաստանի տարածքը որոշակի հստակ նկարագրությամբ, այդ թվում խորհրդային Հայաստանի նույնիսկ տարածքը, որի քարտեզները Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբը առաջարկել է տրամադրել կողմերին, որովհետև Հայաստանի և Ադրբեջանի միջև մարդկության պատմության ընթացքում սահմաններ գոյություն չեն ունեցել։ Խորհրդային ժամանակներում Հայաստանի և Ադրբեջանի միջև եղել են միայն վարչական սահմաններ, որոնք հիմա գոյություն են, ասենք, Հայաստանի մարզերի միջև։ Իսկ ոչ մի սահմանային նշում, սահմանի նկարագրություն, սահմանապահ տեղաբանը, ինչ-որ փշալար, դες բան չի եղել ու չի կարելի, ասենք, հիմա որ մենք Երևանից գնում ենք Սևան, անցնում ենք Երևանից դուրս երկու մարզի տարածքով, դուրս են գալիս, մտնում ենք Կոտայքի մարզ, Կոտայքի մարզից գնում ենք Գեղարքունիքի մարզ։ Բայց մենք սահման չենք զգում, որտեղ չի կարա Հայաստանի վարչատարածքային միավորերի միջև սահման լինի։ Նույնը խորհրդային ժամանակներում խորհրդային հանրապետությունների միջև է եղել։ Եվ քանի որ դա չկա, Ալիևը նույնիսկ այդ խորհրդային հանրապետության սահմանները չի ճանաչում, նախ առաջին, որպեսզի իր հիմա Հայաստանի տարածքում, ասենք Ջերմուկի լեռներում, Գեղարքունիքի լեռներում, Սյունիքի լեռներում իր գտնվելը, որ փաստացի գտնվում է, զինված ուժերի շտաբի պետն է ասել, որ Շորժայի հատվածում 6 կիլոմետր են գտնվում թիկունքում մեր, խորք են անցել սահմանից, Ջերմուկի հատվածում 7.5 կիլոմետր, Սևլճի հատվածում 3 կիլոմետր, այդ իրանց տվյալներն են, իրանք հիմա մեր սովետական Հայաստանի, չեմ ասում է Հայաստանի Հանրապետության, սովետական Հայաստանի տարածքում են։ Եվ եթե Ադրբեջանը դա ընդունի, նշանակում է ինքը պետք է զորքերը հետ քաշի։ Ու հիմար չի հետ քաշի, հետ ո՞վ է Նիկոլ Փաշինյանից բացի իր զորքերը հետ քաշում։ Բա մեկը չկա սրան ասի, եթե դու Ադրբեջանի հետ պետական սահմանի հանձնաժողով դեռ չէիր ստեղծել, եթե հանձնաժողովը ստեղծել ես 2022 թվականի մայիսի 23-ին, 2021 թվականին դու ո՞նց ես հրաման տվել Վաղարշակ Հարությունյանին, խոստովանել է ինքը, որ զորքերը հետ քաշի այն խորությամբ, որ Գորիս Կապան միշտ պետական նշանակության ավտոճանապարհը հայտնվի ադրբեջանական կողմի վերահսկողության տակ և հասանելի չլինի մեզ, մենք հիմա չենք կարում այդ ճանապարհով Սյունիքի մարզի իր մեծությամբ երկրորդ խոշոր քաղաքից Գորիսից գնալ Սյունիքի մարզկենտրոն Կապան։ Կապան համայնքը կազված է նաև Ճակատեն գյուղից, այսինքն այդ համայնքի խոշորացված համայնքի տարածքում կան մի քանի գյուղեր, այդ թվում Ճակատենը։ Եվ համայնքային կենտրոն Կապան քաղաքից համայնքային ճանապարհով հնարավոր չի գնալ Ճակատեն գյուղ։ Հարց առաջանում։ Բայց եթե սահմանի նկարագրություն չկա, սահմանային հանձնաժողով չի ստեղծվել, պայմանագիր չի կնքվել, կամա որ դու քո զորքն չի ես հետ քաշել։ Ի դեպ ասեմ, պետական սահմանի նկարագրության կարգը սահմանող, սկզբունքները սահմանող օրենքում ասում է հետևյալը, որ սահմանազատումը պետք է իրականացվի այն տրամաբանությամբ, որ ապահովի այդ երկրների, այդ տարածքների կենսական բնականոն գործունեությունը։ Օրինակ, եթե գոյություն ունի մի ջրի աղբյուր, ասենք խմելու ջրի աղբյուր կամ ոռոգման ջրի աղբյուր, գետի ակունք, չէ, որը որ աշխարհագրորեն այն մյուս երկրին չի կարող ծառայել, այսինքն գետը հոսում է դեպի այս երկրի տարածք, այս երկրի տարածք ինքը ֆիզիկապես չի կարա հասնի, ուրեմն ասում է սահմանը պիտի այնպես նկարագրվի, որ այդ գետը, իր ակունքը մնա այս երկրի տարածքում, որովհետև այս երկրի համար ինքը ունի կենսական նշանակություն, այն ուրիշ երկրի համար ոչ մի նշանակություն չունի, հետևաբար չի կարա գետի սկզբնաղբյուրը կամ խմելու ջրի ակունքը գտնվի մեկ այլ երկրի տարածքում, բայց դրանից օգտվեն այս երկրը, այսպես սահմանը նկարագրելուց դա պիտի հաշվի առնվի։ Նույնը ճանապարհներին ա վերաբերում,
Այսինքն եթե նույնիսկ խորթային Հայաստանում ճանապարհի մի հատվածը նումա այս տարածքում կամ այն տարածքում դա պետք է մնա այն երկրի տնօրինության տակ, որին դա պետք է։ Օրինակ, հիմա այդ Գորիսից Կապան, եթե չեմ սխալվում, 7 կիլոմետր է, 9 է, թե 10 տարբեր թվեր են ասում։ Ենթադրենք, 12 կիլոմետրանոց հատված է։ Ընկել է ադրբեջանական վերահսկողության տակ։ Այդ 12 կիլոմետրը Ադրբեջանի ոչ մի երկու բնակավայր իրար չի միացնում, որ ես մի գյուղից գնան եմ մյուս գյուղը, դες բան այնտեղ չկա։ Ադրբեջան ունի մոտարապես 10 միլիոն բնակիչ, նրանց մեջ էլ մի հոգի այդ ճանապարհով ոչ մի տեղ չի գրացել, որտեղ այդ ճանապարհով գնալու տեղ չկա։ Բայց այդ ճանապարհը կապում է միշտ պետական ճանապարհը Հայաստանը Իրանի հետ։ Այդ ճանապարհը ասում ես Շունիքի մարզով եւ իրար է կապում մի շարք բնակավայրեր, կապումը մարզ կենտրոնի հետ, այսինքն մեզ համար դա ունի կեսական նշանակություն, Ադրբեջանի համար այդ ճանապարհը հատվածը ոչ մի նշանակություն չունի, բացի ռազմավարականից, որ վերահսկի մեր տեղաշարժը, մեր կեսագործունեությունը։ Հետևաբար ըստ պետական սահմանի մասին օրենքի ասում է, այլ պետության հետ սահմանը որոշելիս դու պետք է սահմանը այն հատվածով անցկացնես, որ ոչ միայն քեզ համար կարևոր տարածքը ճանապարհի մնա քո վերահսկողության տակ, այլ նաև լրացուցիչ տարածք ֆիզիկական աշխարհագրական, այդ ճանապարհը սպասարկելու համար, այդ ճանապարհի անվտանգությունը ապահովելու համար։ Բայց սա վերցրել է կամա, որ առանց կռվի, առանց պայմանագրի, առանց թղթի, առանց հարակվեի։ Հազոսմա ես եմ հանձնարարել Վաղարշակ Հարությունյանին, որ նա զորքերը հետ քաշի այդ տարածքը հիմա դարել է Ադրբեջան։ Վերել են սահմանային անցակետերը, դրել են, նստել են։ Նման հանցագործություն աշխարհում ոչ մի երկրի ղեկավար իր պետությանի ղեկավարը պետության հանդեպ չի արել, սա բացառիկ բաներ է։ Ու դա արել է հերիք չի։ Գոյություն ունի ինքը, հիմա կա, հլը լրագրողը նորը հարցնում, ասում է մեռնելուց հետո ով պետի վրետ լացի, գերեզմանիտ ով պետի գա, չգիտեմ, արդակի դես երբ պիտի եղած լներ։ Նա հերիք չի մինչև հիմա, գոյություն ունի, հետ է նոր ու նոր աղետներ ուզում բերի մեր ժողովրդի, մեր պետության գլխին, որի մասին նստած հիմա խոսում է։ Հիմա մերեք շատ ժամանակ չտանելու համար էլի մի քանի ցիտատներ ասեմ ձեզ իր մտքերից։ Նիկոլ Փաշինյան 2020 թվականի մայիսի 19 թվական ասել է Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Եթե կերտնել Արայիկ Հարությունյանը 2020 թվականի մայիսի 21-ին 2020 թվական դեկտեմբերի 21 պատերազմից հետո այսօրվա սահմանները որոշվել են 2010 թվականին ընդունված ՀՀ վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Դեռ վարչատարածքային բաժանման մասին օրենքը պետական սահման չի որոշում։ Դա որոշում է տարածքային կառավարման մարմինների, մարշպետների եւ թիմերի իրավազորության սահմանները։ Բա ասում ես այսօրվա սահմանները վարչատարածքային բաժանման մասին օրենքով, Ալմատայի հռչակագրի մասին ինքը նույնիսկ 2020 թվականի դեկտեմբերի 21-ին չի հիշատակել, դա ավելի ուշ է որոշել, որ դրանով պիտի Արցախը հանձնի Ադրբեջանին։ 2021 թվականի նոյեմբերի 23 հանրային հեռուստաընկերությունում տված հարցազրույցում Նիկոլ Փաշինյանն ասել է. «Մենք միլիմետրի ճշտությամբ գիտենք, թե սովետական Հայաստանի սահմանները որտեղով են անցնում։ Բայց եթե գիտես, քեզ հետո հապկ օգնություն է տրամադրում, ուզում տրամադրի, դու ասում ես հապկ»։ Դուք մեր երկրի սահմանները չգիտեք։ Հապկի առանցքային երկիրը Ռուսաստանն է, որը խորհրդային միության իրավահաջորդն է։ Հապկի անդամ երկիր ես դու, որ դու պիտի հապկին ասես, թե որն է քո երկրի սահմանները։ Եթե դու 2021 թվականի 20 թվականի դեկտեմբերի, եթե ասեք 21 թվականի նոյեմբերի 23-ին ասել ես, որ դու միլիմետրի ճշտությամբ գիտես թե սահմանները որտեղով անցնում, բայց 2022 թվականի նոյեմբերին հապկի գագաթաժողովի ժամանակ ո՞նց ես ասում, որ սահմանների տեղը չգիտես։ Այսինքն սա խայտառակություն է, էլի, իստի դրամաբանություն հնարավոր չի գտնել։
2022 թվականի սեպտեմբերի 22-ը ամենամեծ հայտարարությունն է Մակի ամբիոնից։ Տեսեք ինչ է ասում պետության ղեկավարը։ Այս հարցակմանը զուգահեռ նկատի ունի սեպտեմբերի 13-ի 14-ի, դրանից մի շաբաթ հետո է գնացել Մակ։ Պաշտոնական խոսույթը եւ տեղեկատվության այլ աղբյուրները հուշում են, որ Ադրբեջանը մտադիր է օկուպացնել Հայաստանի այդ տարածքներ, ինչը պետք է կանխել։ Շարունակում է նույն օրը ասում է Ադրբեջան այդ բոլոր թեմաներն օգտագործում է Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջների համար օրինակ խաղաղության պայմանագրի կարգավորման կետերից մեկը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարածքային ամբողջականության երկկողմ ճանաչումն է մենք հայտարարել ենք որ պատրաստ ենք դա անել բայց Ադրբեջանը մինչ այժմ դա չի արել հակառակը Ադրբեջանը հրապարակավ բարձրաձայնում է, որ Հայաստանի ողջ հարավն ու արևելքը ուշադրություն։ Սա Մակի ամբիոնից է ասել։ Նույնիսկ մայրաքաղաք Երևանը ադրբեջանական հող է։ Մյուս կողմից Ադրբեջան օկուպացիայի տակ է պահում Հայաստանի շոշափելի տարածքներ եւ ինչպես ասացի, Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի ռիսկը մնում է շատ բարձր։ Ու շարունակում է։ Այս կապակցությամբ Ես պաշտոնական եւ հրապարակային հարց եմ ուղում Ադրբեջանի նախագահին։ Կարո՞ղ եք ցույց տալ Հայաստանի քարտեզը, որը ճանաչում եք կամ պատրաստ եք ճանաչել որպես Հայաստանի Հանրապետություն։ Փաստորեն աշխարհում եղել է երկիր, որի ղեկավարը Մակի ամբիոնից դիմել է այլ պետության ղեկավարի, ճշտամական պետության ղեկավարի, որը իր կարծիքով պատրաստում է զավթել Հայաստանի, ասում է Հարավը, արևելքը եւ մայրաքաղաքը, ասում եմ, խնդրում եմ, դու ինձ ասա, թե որն այն երկիրը, որի ղեկավարը ես եմ։ Ցավոք սրտի, այդ մեր երկիրն է։ Եվ հիմա ինքը ասում է, մեր պետականությունը վտանգի տակ է։ Մեր պետականությունը վտանգի տակ չի։ Մեր պետականությունը վերացել է։ Մենք հիմա մնում ենք փրկենք այս փլատակների տակից։ Փրկենք այն մասունքները, այն հատվածները, այն մնացորդները, ինչը 21-րդ դարում հայ ժողովուրդը իր նվիրական պայքարի, իր զավակների թանկ այրյան գնով կարողացել էր ստեղծել իբրև երկու լուսավոր անկախ պետականություն։ Մեզ հիմա մնում է ընդամենը փրկել դա այս ճշնամու կեղտոտ ճիրաններից, այրունոտ ճիրաններից։ Այս անկլավների մասին, որ խոսում է, սա անկլավ չի, սիրելի ժողովուրդ, սա տարածքի զիջում է։ Տիգրանաշենը եթե հանձնեց Ադրբեջանին, եթե մենք դա թույլատրեցինք, դա ոչ թե Տիգրանաշենն է դառնում անկլավ, այլ Վայոց Ձորն ու Սյունիքը ամբողջությամբ, որովհետև դա միջպետական ճանապարհի 5 կիլոմետր հատված վերցում են իրենց վերահսկողության տակ։ Եվ Տիգրանաշենում, եւ այդ Տաուշի մարզի 7 տարածքներում դրանցի գյուղերը չեն։ Ոչ այն ժամանակամ մարդ ապրե, ոչ հիմա կարա մարդ ապրի։ Այդ տարածքները ոչ սեփական ջրի աղբյուր ունեն, ոչ սեփական ոռոգման ջրի աղբյուր ունեն, ոչ այնքան մեծ տարածքներ ունեն, որ կենսական միջավայրը լինի, ոչ էլեկտրաստանցիա ունեն, ոչ մի բան, դե մարդ չի կարա ապրի։ Ընդե ոչ մի ադրբեջանցի չի ապրելու։ Բայց ընդ էլ տեղակայվելու են ադրբեջանական զորքեր։ Նախիջևանը ունի, կոչվում է 2013 թվից, Նախիջևանի համազորային բանակ։ Բանակը դա այն զորամիավորումն է, որի զինված սպառազինությունների ծավալը, անձնակազմի քանակը այլ բան է հուշում, այսինքն Նախիջևանի բանակ ունի կորպուսներ բանակային։ Եվ Տիգրանաշենում տեղակայվելու է առնվազն գունդ 2000 զինվոր միայն համազորային բանակից եւ առնվազն 1 գումարտակ Ադրբեջանի ԱԱՀ սահմանապահ զորքերի եւ այդ 2500 զինվորը Տիգրանաշենում գալիս են բոխի քաղը դրան ճանապարհի վրա ծախեն։ Դրան գալիս են այդ տարածքը վերահսկելու, որպեսզի այլևս հնարավոր չլինի գնալ Վայոց Ձոր, Սյունիք եւ Մեղրի, Իրան։
Դա է դա նշանակում, այսինքն այդ անկլավը, անկլավը դարձնում Հայաստանի հարավը, դա է դրա նպատակը։ Տավուշի մարզի այդ 7 գյուղերում ադրբեջանցի չի ապրելու։ Այնտեղ տեղակայվելու են ադրբեջանի բանակային ստորաբաժանումներ, որոնք ամբողջությամբ վերահսկողության տակ են պահելու Հայաստանը Վրաստանին կապող ճանապարհը։ Այսինքն մեր պետությունը հիմա սահման ունի միայն բաց սահման Վրաստանի եւ Իրանի հետ։ Այդ անկլավներով փակվում են այդ սահմանները։ Սա է դա։ Մնացած այդ հեքիաթները, որ պիտի խաղաղություն, ինքն է ասում, ինձ մի լսեք, դու ոչ ոք ինձ չլսի, չհավատա, չվստահի, իր ասածներին ու շատ իր եղեք, իր ասածներն են իրականություն դար, ես դրանք ընդամենը կանխազգում եմ, տեսնում եմ, շատ շատերի նման, ես խո մենակ չեմ, որ ես ամենին չտեսնում ու հասկանում եմ, բայց ինքը ինչ ասում, ասում է խաղաղության պայմանագիրը, եթե հիմա ասում է, պետք է կնքվի միջազգային պայմանագիր Ադրբեջանի հետ, ես ամեն ինչը հանձնենք իրանց, բայց դա ասում է խաղաղության երաշխիք չի ինքն ասում, բայց ասում է եթե չկնքենք, պատերազմի վտանգը ավելի մեծ է, այսինքն բոլոր դեպքերում ինքը երաշխավորում է մի բան, պատերազմ, եւ այդ երաշխիքը տվողը պատերազմի շատ վտանգավոր մարդ է, որովհետեւ ինքը պատերազմ բերել է մեր երկիր, 30 տարին կազված է 10,950 օրից, 10,950 օր Հայաստանի անկախության շրջանում պատերազմ եղել է 50 օր, որից 46-ը Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման ժամանակաշրջանում, նա է բերում մեր երկիր պատերազմ, անվերջանալի պատերազմ, եւ նա բերելու է նոր պատերազմ, որովհետեւ այդ զոհողությունները, այդ զիջումները նա հանձնելու է միայն պատերազմի միջոցով, նա պայմանավորվելու է պատերազմ, որպեսզի մեզ ցույց տա նոր զոհեր, նոր դիակներ, զինվորների, քաղաքացիական բնակչության, ցույց է տալու, մեզ լսեսնել է տալու արկերի պայթյուններ, կործված բնակավայրեր եւ դրա ուժի տակը, այդ հոգեբանական ճշման տակը ստիպելու հայ ժողովրդին համաձայնվել իր պարտվողական վարքագծի հետ, բայց դա հնարավոր է կանխել, դա հնարավոր է կանխել առաջին հերթին դիվանագիտության միջոցով, երկրորդը մեր բանակի միջոցով, բանակը ինչի համար, ասում է ատեստավորում ենք իրականացնում, չգիտեմ աշխատավարձ ենք, ինչի է համար է բանակը, բանակը հայրենիքի պաշտպանության կազմակերպման համար է, այո, առաջին հերթին դու պետք է դնես քո բոլոր ջանքերը եւ դիվանագիտական ջանքերը եւ ներքին կազմակերպվածությունը, պետության ամբողջ ռեսուրսը, հատկապես ճգնաժամային վտանգավոր սպառնալիքների պայմաններում պետք է կենտրոնացնես, պետության դիմադրողականությունը բարձրացնես, հասարակությունը մոբիլիզացնես, դիմակայես սպառնալիքներին, իսկ եթե կա դրա վտանգը, բանակը պիտի պաշտպանի մեր երկիրը, այո, դա եւ այսօր էլ մեր բանակում կան փառավոր իրենց հոգով, իրենց զենքով, իրենց զենքին տիրապետող, իրենց հոգով հայրենասեր, պատերազմերի բովով անցած մարտունակ զինվորականեր, սպաներ, հերոսական ոգով, որոնք հրամանի են սպասում հայրենիքը ազատագրելու, ադրբեջանցիների մերևի տարածքից դուրս շպրտելու համար, եւ իրենք ունեն այդ ուժը, եւ եթե պատերազմի այդ 20 թվի արհավիրքի պատճառով կորցրել են, մենք ինչ պիտի անեինք, պետք է վերականգնեինք դա, 3 տարի անցնում, մի փամփուշ չեն կարում առնեն, մի սպառազինություն չեն կարում ձեռք բերեն, զորքերի մարտունակությունը բարձրացնելու նույնիսկ զորավարժություններ չեն անցկացնում, ոչ միայն ՀԱՊԿ-ի հետ, ոչ միայն Ռուսաստանի հետ, այլ Հայաստանի բանակային կորպուսները պլանային իրենց տարեկան զորավարժությունները չեն անցկացնում, աղջիկները գնան բանակ, կանանց գումարտակ, ես եմ խաղ են խաղում սրանք, արա ի՞նչ աղջիկ, իշքին զինվորական, ի՞նչ այլ է մեր ժողովրդին, ի՞նչ այլ է մեր բանակին,
Պատերազմից առաջ 60,000 բանակ ենք ունեցել։ Արցախի պաշտպանության բանակից անել եք, բերել եք այդ զինվորները, որ 4 զորակոչով բանակը համալրվել է։ Իրա տեղում կանգնած, ուրեմն չեն կարող 40 կիլոմետր երկրի սահման պաշտպանը։ Չեն կարող, ինչի՞ համար, որովհետև պաշտպանության նախարարը Սուրեն Պապիկյանն է։ Թող մեր պաշտպանության նախարարը Գրիգորի Խաչատուրովը լինի։ Դեռ դու չես կարա երկիր պաշտպանես։ Ո՞ս չես կարա։ Մենք տեսել ենք, որ կարանք չէ։ Մեզ ընդամենը պետք է վերականգնել այդ ամեն ինչը։ Պարտություն է կարա լինի, դժվարություններ է կարա լինի։ Բայց դա էլ պետք է լինի վերականգնում, ուժ, հաղթանակ, դա էլ պետք է լինի։ Ո՞ս կարա լինի այդ շարունակական պարտություն, շարունակական կործանում։ Ինչի համար, ո՞ւմ համար։ Ինչ հատ է մեր կիսը գրակ այդ անլվա։ Դառնա միլիարդատեր, դառնա կյանք վայելող, հա՞։ Ցինիկորեն ասած ագնոստները դնեմ մեզի սազում է, այս շալվարն այն սազում, թե ագնոստները այդ ցինիկների համար է ամեն այդ արմեն ինչ արվում։ Մարդիկ պիտի գնան զովեն, գլուխները կահ, կորսեն իրաց տունը, տեղը, պայմանները եւ այլն, ինչ հատ է մի 200 հոգի ապօրինի հարստանան, տներ առնեն, ավտոներ առնեն։ Շրջագային աշխարհով մեկ ցոփ ու շվայտ կյանքով ապրեն ու ձեռ առնեն այս ժողովրդին։ Պատժելա պետք այդ սրիկաներին, այդ դավաճաններին, այդ հանցագործներին։ Եվ վերականգնել արժանապատվությունը, վերականգնել մեր երկիրը, որը կարա լինի շատ ավելի լավը, ունի այդ հնարավորությունը։ Ինչ ա եղել մեզ։ Եվ մենք դա անելու ենք։ Իսկ դրա համար ես ինձ կախված ամեն ինչ անելու եմ։ Հաջորդ քայլս իմ, բացի այս թեմատիկ զրույցներից, հարցազրույցներից, հրապարակումներից, վերլուծություններից, ես նաև փորձում եմ կոնկրետ քայլերով, գործողություններով անել։ Եվ օգոստոսի 23-ին ժամը 16:00-ից ես արդեն ծանոթում եմ տվել Երևանի քաղաքապետանին հանրահավաք իրականացնելու համար։ Առաջի հանրահավաքը, որ ես հրավիրել եմ, եղել է անցյալ տարի օգոստոսի 23-ին, այս տարի նույնպես օգոստոսի 23-ին բոլորիդ հրավիրում եմ հանրապետության հրապարակ հանրահավաքի, որը կարա դառնա վճռական գործողությունների հիմք։ Պետք է անցնել կոնկրետ քայլերի, խոսալով բան չի փոխվի։ Շնորհակալ եմ ուշադրության համար։